Իհարկե, վահանաձև գեղձը դա օրգանիզմի մատուռիկն է, որը յուրաքանչյուրի համար անհրաժեշտ է նյութափոխանակությունը լավ կատարվելու համար։ Վահանաձև գեղձի սոնոգրաֆիկ հետազոտությունը մեզ մոտ հայտարարվել է ակցիա 3000 դրամ, բայց երբ հետազոտությունից հետո պարզվում է, որ այնտեղ կա հանգույցներ, կատարվում է էլաստոգրաֆիա, որի արժեքը նույնպես ակցիայով 12000 դրամ է։ Ինչ է իրենից ներկայացնում էլաստոգրաֆիան։ Էլաստոգրաֆիան ցույց է տալիս հյուսվածքի կոշտությունը, եթե ուշ է հայտնաբերվում խնդիրը էլաստոգրաֆիայով, ապա ուղղորդում ենք մենք հիվանդին վիրաբույժ էնդոկրինոլոգի խորհրդատվությանը։ Եթե էլաստոգրաֆիան կատարում է վահանաձև գեղձի, պարզվում է, որ խնդիրը այդքան էլ լուրջ չէ վաղ շրջանում, ապա խորհուրդ է տրվում պահպանողական բուժում էնդոկրինոլոգի կողմից ժամանակ առ ժամանակ 6 ամիսը մեկ հետազոտություններ եւ իհարկե բուժում, հսկողություն։ Այսինքն կարողանում ենք հասնել հրաշալի արդյունքի, եթե այն վաղ շրջանում է հայտնաբերվում։ Սիրելիներս, պրոֆիլակտիկայի համար տարին մեկ անգամ կատարեք վահանաձև գեղձի հետազոտություն, չէ՞ որ պետք չի, որ վիրահատության գնաք, այդ հրաշալի օրգանը վիրահատեք։ Սիրում եմ ձեզ, իմ ժողովուրդ, եղեք առողջ։